Հայ-ռուսական հարաբերությունների քոչարանի կալանավորման եւ Արցախի հարցի մասին ենք այսօր խոսելու բար երեկո իմ հյուրը քաղաքական գործիչ Դավիթ Շանազարյանն է։ Բարև ձեզ, պան Շանազարյան։ Շնորհակալ եմ ձեր հավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հավերին։ Եվ այսպես, պան Շանազարյան, երեկ կայացավ Պուտին Փաշինյան, չգիտեմ էլ որ երրորդ հանդիպումը, ցիտելով պարոն Փաշինյանին, ինչ սպասել հայ-ռուսական հարաբերությունների զարգացումից, ընթացքից։ Դեք եկեք փաստերի վրա հիմնվենք բացառապես։ Հանդիպումից առաջ լրագրողների ներկայությամբ Ռուսաստանի նախագահ Պուտինը իր խոսքը ավարտեց նրանով, որ բազմաթիվ հարցեր կան քննարկելու, եթե հիշում եք։ Դատելով ուրեմն Փաշինյանի երեկ գիշեր ելույթից Facebook-յան, ընդհանրապես հարց է առաջանում, ինչի էր մեկնել Մոսկվա, եթե գազի հարցը չեն քննարկել, այսինքն թողել են, որ Գազպրոմի հետ քննարկեն, այսօր վերջին տեղեկություններով այդ քննարկումն էլ Սանկտպետերբուրգում կարծես թե որևէ արդյունք չի տվել, Արցախի հարցը չեն քննարկել, Հապքի հարցը չեն քննարկել, այդ դեպքում հարց է առաջանում, ստացվում է Փաշինյանը մեկնել էր, որպեսզի Պուտին նրան շնորհավորի, եւ շնորհավորեց հաստորեն դրա համար։ Անկեղծ ասած, ես ուղղակի համոզված եմ, որ բազմաթիվ հարցեր են քննարկվել, բազմաթիվ հարցեր, ինչը Փաշինյանը իր սովորության համաձայն գաղտնի է պահում հանրությունից։ Ինչևէ, կարծում եմ մոտակա օրերին ռուսական լրատվամիջոցներից մենք ունենանք նոր եւ նոր մանրամասներ, եւ այս այցը, եթե դիվանագիտորեն ասենք, որևէ դրական բան չի ավելացրել Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում, եւ այդ հարաբերությունում եղած բոլոր խնդիրները առնվազն պահպանվել են, եթե չասենք ավելացել։ Դե երեկ Փաշինյանը, պան Շանազարյան, ասում էր, որ այ հայ-ռուսական հարաբերությունների նախաբանային փուլը ավարտվեց, նախաբանը, այսպես ասած, հարաբերությունների ավարտվեց այս 7-8 ամիսների ընթացքում, եւ փաստորեն մենք թևակոխում ենք խորը զարգացման փուլ։ Սա ձեզ չի բավարարում։ Ես այդ հայտարարությունը չեմ կարող լուրջ ընդունել։ Չեմ կարող։ Հիշեք նրա նախորդ հայտարարությունները։ Շմեկ սեպտեմբերի հանդիպումից հետո, սեպտեմբերի 8-ի հանդիպումից հետո, ամիջապես հանդիպումից հետո լի մտավ լայվ եւ ասեց, ընդհանրապես որևէ խնդիր գոյություն չունի Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները։ Փայլուն են այդ հարաբերությունները։ Գիտեք, այնքան հակասական են Փաշինյանի հայտարարությունները, իրար այնքան են հակասում, որ ընդհանրապես դա հիմք չպետք է ընդունել ընդհանրապես բոլոր բնագավառներում ինչ որ վերլուծություններ կամ եզրակացություններ անելու համար։ Գիտեք, հաճախ ոչ միայն Փաշինյանի, այլև Հայաստանի բարձր պաշտոն զբաղեցնող իշխանավորների հայտարարությունը ես անկեղծ ասած ամաչում եմ, ուղղակի ամոթ է Հայաստանի համար։ Անկախության ամբողջ պատմության ընթացքում դեռ չի եղել դեպք, որ ես ամաչեմ ղեկավարների բարձր պաշտոն զբաղեցնող հայտարարությունը, եղել է, որ կտրականապես համաձայն չեմ եղել, կտրական, բայց որ ամաչենք, սա առաջի անգամ է։ Բերեմ մի օրինակ, բարձր պաշտոնյա, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար, նրա բոլոր հրապարակային հայտարարությունները ուղղակի ամոթ են։ Ինչու՞։ Որովհետև ընդհանրապես ոչ մի այս անձնավորությունը, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, այսօրվա իշխանությունում չկա որևէ մեկը, որը պատրաստ լինի հրապարակային, չասեմ բանավեճի, այլ նաև քննարկման այնպիսի հարցերի շուրջ, ինչպիսին նա անվտանգության հարցերն են։ Դե մենք այդ դժվարությունը ունենում ենք, այո, ղեկավարտեմ, սեփական փորձով կարող եմ ասել, ինչպիսին, օրինակ, անվտանգության հարցերն են, արտաքին քաղաքականության հարցերն են, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրն է, չկա որևէ մեկը, որ դրան պատրաստ լինի։ Տեսեք, աշխարհակաղակական իրավիճակը մեր շուրջ օրեցօր փոխվում է եւ օրեցօր նորանոր խնդիրներ ստեղծում։ Կարծում եմ, պարզ մի օրինակ, Միացյալ Նահանգները հայտարարել են, որ Սիրիայի զորքերը հանում են իրենց։
Դա ազդում է մեր անվտանգության վրա, թե չի ազդում։ Ընդհանրապես ներկայիս իշխանությունները նման հարցերի մասին մտածում են, թե ոչ։ Նրանք կարող են ասել, ինչ վտանգներ կան, ինչ սպառնալիքներ կան և ինչ մարտահրավերներ կան Հայաստանի և Արցախի անվտանգության վերաբերյալ։ Ես վստահ չեմ, որ նրանք այս երեք կատեգորիաները կարող են իրարից տարանջատել, դասակարգել։ Սա է իրականությունը, որ մենք այսօր ունենք։ Պարոն Շահնազարյան, եթե Պուտին և Փաշինյան հանդիպումները որևէ թարմություն չեն մտցնում, այսպես ասած, հայ-ռուսական հարաբերություններում, եթե որևէ հարց չի լուծվում այդ հանդիպումներից հետո, ապա ում են պետք այդքան հաճախակի հանդիպումները և ինչպես Փաշինյանը իր խոսքում նշեց Պուտինի հետ առանձնազրույցի, ասաց, այ ես չէի հիշում, թե սա մեր որ երրորդ հանդիպումն է և պրոտոկոլը ինձ օդանավակայանում հիշեցրեց։ Եթե հարցերը չեն լուծում, այդ դեպքում ո՞ւմ են պետք այս հանդիպումները։ Ինչու այսքան հանդիպումներ։ Այս հանդիպումները ինչի համար են արվում։ Ստիպած եմ մի անգամ էլ ասել, ես կարծում եմ, որ այս հանդիպումները ավելի են խորացնում հակասությունները, իսկ այդ արտահայտությունները, որ պրոտոկոլի տղաները հուշեցին, գիտեք, նման մակարդակում ընդհանրապես ընդունված չէ նման բաներ ասելը, նման արտահայտություններ անելը։ Գրկնում եմ, այսօր Հայաստանի արտաքին քաղաքականությունը չունի ոչ հայեցակարգ, չունի նպատակներ, իսկ ինչ Արցախի հարցում է կատարվում, դա ուղղակի արդեն առնվազն վախեցնող է։ Տեսեք, ուրիշ օրինակ բերեմ։ Կառավարությունը, այս իշխանությունը որոշել է փոխել կառավարության կառուցվածքը, շուրնախարություններ են կրճատվում։ Բայց նախ և առաջ պետք է կառավարությունը իր առաջ խնդիրներ դնի, թե ինչ է պատրաստվում անել, թե ներքին քաղաքականությունում, թե արտաքին քաղաքականությունում, թե անվտանգության, և հետո այդ խնդիրները լուծելու համապատասխան կառուցվածք ստեղծի։ Որովհետև այն, ինչ որ արվում է, ես ընդհանրապես չեմ հասկանում, և որևէ մեկը չի հասկանում, թե ինչ նպատակով է դա արվում։ Երբ որ խնդիրներ չկան ոչ մի բնագավառում, խնդիրներ դրված չեն, հայտարարված չեն։ Չեմ ուզում անդրադառնալ խորհրդարանին, որը որպես այդպիսին չկա, եւ բազմաթիվ խնդիրներ։ Պարոն Շահնազարյան, վերադառնալով հայ-ռուսական հարաբերություններին, իրադարձությունների, այսպես ասած, տրամաբանական շղթան շարունակելով, այսօր Պուտինը շնորհավորել է Քոչարյանին։ Եվ ոգու ամրություն և տոկունություն է մաղթել։ Սրանք պատահական բառեր են։ Գիտեք, երեկվա փաստորեն Փաշինյան Պուտին հանդիպումը ոչ միայն պատահական չեն, այլև ըստ սահմանման չեն կարող լինել պատահական, բացարձակապես չեն կարող լինել պատահական։ Եվ այսօր Ռուսաստանի նախագահի մամլոք հարտուղարն էլ հատուկ անդրադարձել է դրան, բայց դրանից ինչ հետևություններ են անում իշխանությունները, կամ ընդհանրապես այդ ազդակներից, որոնք գալիս են ոչ միայն Մոսկվայից, տարբեր մայրաքաղաքներից, ինչ հետևություններ են անում, ես կարծում եմ, որ որևէ հետևություն նրանք այդտեղից չեն անում։ Օրինակ, ինչու չեն պարզ ասում, որ Հապքի գլխավոր քարտուղարի տեղը կորցված է, վերջնականապես, դա հայտնի իրենց վաղուց, և ամենայն հավանականությամբ դա կզբաղեցնի Բելարուսի ներկայացիչը։ Կարող եք ես ձեզ մի հարցնամ, ինչու Հայաստանը զրկվեց այդ պաշտոնից, կարող եք ասել, ես եմ ձեզ հարցը տալիս։ Հայտնի իրադարձությունը։ Որն է հայտնի իրադարձությունը։ Խաչատուրովի նկատմամբ։ Քրեական հետապնդում։ Ավելի խորքային բաներ կան, կարծում եք։ Ես հիմա արդեն համոզված եմ, որ նպատակը Խաչատուրովը չէր, այլ մտածված ներկայիս իշխանությունները Հայաստանին զրկեցին այդ պաշտոնից։ Ինչու եմ այդպես մտածում։ Այո։ Եթե հարցը Խաչատուրովի, Յուրի Խաչատուրովի նկատմամբ քրեական հետապնդումներ, որը եթե նույնիսկ դա էր, այդպես չէր կարելի վաղվել, բայց սա թողեք, ապա Խաչատուրովը մեկ ամսից ավելի արդեն Հայաստանում է, և նրա նկատմամբ որևէ քնչական գործողություն չի իրականացվում։ Ուրեմն ստացվում է, Խաչատուրովը հետաքրքիր չէր, այսինքն։ Ուրեմն նպատակը ոչ թե եղել է Խաչատուրովը, այլ նպատակը եղել է հենց հայտում Հապքում այդ պաշտոնը կորցնելը։ Բոլոր հիմքերը կան, այսքան խավարկացի։
կրկնում եմ, որևէ քնչական գործողություն չի իրականացում։ Վերադառնանք էլի Քոչարյանի արձին։ Այն մեղադրանքը, այս մասին ես դեռ ամբրանն եմ ասել, երբ այս մեղադրանքը ներկայացվեց, սահմանադրական կարգի տապալում, իրավական առումով սա անհեթեթ մեղադրանք է, որևէ դատական ապագա ունենալ չի կարող։ Նման մեղադրանք կարող էր ներկայացնել միայն, հասկանում եք, ՀԿՑ-ի պետը, որը որպես իրավաբան մեղմ ասած չափազանց թույլ է, նրա իրավական գիտելիքները չափազանց ցածր են նման կառույց ղեկավարելու համար։ Ետին պլան է կարծես մղվել ՀԿՑ-ի պետը։ Այսինքն ինչ, երբ քաղաքական գործունեությամբ չի վարվում, ոչ կանխամտածված։ Դա արդեն այս իշխանությունների խնդիրն է։ Իշխան չի խոսում։ Նույն գախնա լսում է, վետոյ է դրվել, չէ՞, այդ մասին չի կարելի խոսել։ Դե ասացին չենք էլ կարող պարզել, թե գախնա լսում իրականացնողը ով է։ Բայց դա երրորդական հարց է, այդ մասին ես հարցել եմ մամուլով։ Թող իր մորցակա շրջապատում փնտրի Փաշինյանը, եթե չգիտի ով է դա իրականացրել, բայց կարևորը դա չէ։ Կարևորը բովանդակությունն է։ Բովանդակությունը ապացուցում է, որ Հայաստանում արդարադատություն որպես այդպիսի գոյություն չունի։ Դե ԱԱՑ-ի պետ իր վերջին հարցազրույցի ժամանակ ասես, չէ՞, որ որևէ պատասխանել եմ, չեմ ուզում կրկնել, որ այդտեղ ինքը չի որոշելու փակվելու է թե չէ։ Ասում եմ, որևէ բար չեմ ասել, որի համար ամառ մի էջ է, դա մի խնդիր է, որ այս պետության համար մեկ իրավական խնդիրն է, որ այսօր գոյություն ունի։ Եվ նրանց չի հաջողվելու դա փակել, ինչքան էլ նրանց ծառայող հասարակական կազմակերպությունները, իրավապաշտպանները, նրանց ծառայող մամուլը փորձեն դա փակել։ Դա ծանրագույն խնդիր է, սա միջազգային խնդիր է։ Այդ երկու գաղտնալսումները, որոնք կրկնում եմ, ապացուցում է, որ Հայաստանում արդարադատություն գոյություն չունի։ Հիմա արդարադատության մասին։ Ինչ է կատարվում էջ միացնում։ Ինչ է կատարվում։ Ամբող, չեմ ուզում ավելի կոպիտ արտահայտել, փորձում է իրականացնել արդարադատությունը։ Սա է կատարվում։ Իսկ ոստիկանությունը պատասխանում է, որ դա իրենց սահմանադրական իրավունքն է։ Դա ոստիկանության պաշտոնական պատասխանն է, որը կա նրանց կայքում կապված դա արձագանքեր մամուլում մեղած մի հոդվածի։ Այդպես չէ, որ դա իրենց իրավունքն է։ Ոչ, ոչ, արդարադատությունը ամբողջն է իրականացնելու։ Մենք գնում ենք ուր, լինչի դատաստանի, սրանենք մենք գնում։ Այսօր ոստիկանությունը որպես այդպիսին իր գործառույթները բացարձակապես չի կատարում։ Հանցագործության աճը այն աշճանի է մեծացել, որ այսօր դե հայտնի է, որ ոստիկանությունը միշտ թաքցնում է այսպես կոչված հարցագործություններ, ինչ որ հնարավոր է։ Փաշինյանն ասաց, որ սպանությունները աննախադեպ ցածր են, խնդրում եմ դրան։ Մի րոպե, հիմա դրան էլ կանդրադառնամ։ Երբեք այնքան շատ հանցագործություն ոստիկանությունը չի թաքցրել, ինչքան հիմա է թաքցնում։ 70%-ով միայն բնակարային բողոքություններն են ավելացել, հատկապես համաներում։ Հիմա ինչքան ես գիտեմ, տարվա կտրվածքով առայժմ վիճակագրական տվյալներ չկան, որպեսզի Փաշինյանը նման հայտարարություն անի։ Եվ ինչ դրանից։ Ես կարծում եմ, աննախադեպ է սպանությունների։ Դե ես ասում եմ, Փաշինյանի հայտարարություններին լուրջ մի վերաբերվեք, ինչպես նաև։ Բայց ինչպես լուրջ վերաբերվել, նա երկրի ղեկավարն է, պան Շահնազարյան։ Դե հիմա լուրջ, դե դեպքում լուրջ վերաբերվեք հետևյալ նրա արտահայտությանը առաջ նոյեմբերի 1-ին խորհրդարանում։ Որը աշխարհակաղակական պատճառներով կարող են փակվել Հայաստանի սահմանները Իրանի, նաև Վրաստանի հետ։ Այո։ Կարող ենք դրան լուրջ վերաբերվել։ Ասում եմ, ես ամաչում եմ, նաև ես հայտարարության համար եմ ես ամաչում, որ ընդհանրապես, եթե այս օրինակները բերեմ, մենք մի քանի ժամ կարող ենք նստել։ Շատ լավ, դուք ասացիք, խոսելով Քոչարյանին ուղված Պուտինի շնորհավորանքի մասին եւ հատկապես տեքստի, որ ոգու ամրություն եւ տոկունություն է մաղթել, եւ ասում եք, որ այ շարունակ ռուսական կողմը մեսիջներ է հղում այս իշխանություններին, եւ այս իշխանությունները չեն հասկանում։ Պեսկովն էլ այսօր ասել էր, որ անդրադառնալով այդ շնորհավորանքին, ասել էր, որ իրենք երկար տարիների ընկերներ են, եւ որևէ իրադարձություն ըստ էության ակնարկելով, որ հիմա Քոչարյանը կալանավորված է, չի կարող ստվերել այդ ընկերությունը։ Սա եւս ըստ էության մեջ մեսիջ է, եւ այսօր Քոչարյանը փաստորեն շարունակելու է մնալ Կալանիտակ, այո, արդեն որոշում հրապարակվել է, նիստը հետաձգվել է մինչև հունվարի 9-ն։ Ինչու կարծում եք։ Ոչ թե կարծում եմ, այլ վստահ եմ, որ ոչ միայն Մոսկվայում, այլև աշխարհի շատ մայրաքաղաքներում հասկանում են այն, ինչ քիչ առաջ ասացի,
որ այն մեղադրանքը, որ մինչև այսօր ներկայացվել է Քողոջարյանին, դա իրավական անհեթեթություն է ուղղակի, այլ մեղադրանք է ներկայացրել։ Ինչ է անում Փաշինյանը։ Ինքը ըստ էության հայտարարում է մարտի 1-ի գործը լրիվ բացահայտված է, քանի որ Քոչարյանը կալանավորված է։ Այո։ Սա է ինքը ասում, ուրիշ ոչինչ։ Հիշում եք բարձր իրեն բնորոշ ձայնով հայտարարում էր, որ գրեթե ամբողջովին բացահայտված է սուտը։ Կրկնեմ մի անգամ եւս։ Նա տապալել է արդեն մարտի 1-ի քննությունը։ Գաղտնալսումները ուղղակիորեն ապացուցում են, որ մարտի 1-ի քննությունը ղեկավարում է անձամբ վարչապետը։ Այդ դեպքում ինչու՞ է կոլանքի տակ։ Եվ երրորդ մարտի 1-ը քննությունը իր համար քաղաքական հետապնդումների գործիք է միայն։ Ինչ հարցերիք տալիս ասեք։ Ինչու այդ դեպքում, եթե անձամբ ինքն է ղեկավարում այս ամբողջ process-ը, ինչու այս մեսիջներից հետո Պուտինի ուղաց նա Քոչարյանին թողեց փաստորեն կալանքի տակ։ Շատերը դա կապում են գազի գնի հետ։ Կարելի ամեն ինչ հետ կապել, բայց դա, եթե դա այդպես է, որ դա են սակարկելու։ Շիլագնեսա, եթե դա այդպես է, ապա դա քաղաքական, եթե չասեմ, միամտություն, որտեղ ուրիշ բառ եթե օգտագործեմ, դրանք վիրավորական կլինեն։ Եթե ինչ-որ մեկի մտքով անցնում է, որ այդ հարցը կարող է առևտրի առարկա դառնալ Ռուսաստանի հետ, դրանք խորապես սխալվում են։ Խորապես սխալվում են։ Իրականությունն ինչ է, իրականությունն այն է, որ այսօր են գանի գազի գնի հետ պատված բանակցություններ էլ չկան։ Այո, Սուրպեսկովն ասաց, որ մենք ցայտնոտնի մեջ ենք։ Սանկտպետերբուրգ չէ, դրանից հետո Սանկտպետերբուրգում, որ փոխվարչապետի եւ Միլլերի միջև բանակցություններ թիմը տեղ ունեն, դրանք էլ են ընդհատվել։ Ինչ էին անում, ինչ էին միջև փաստորեն 3 էլ բանակցություններ չեն եղել։ Այսօր էլ միջև 3 չի եղել, այսօր էլ ընդհատվել են։ Ինչով էին զբաղված այդտեղ իրանք։ Նախարարություններ փակելով, նախարարությունները միավորելով, դե արտգործնախարարությունն էլ թող միացնեն այդ սպորտի, չգիտեմ, մշակույթի, ամեն ինչի նախարարությանը, որտեղ այդ նախարարություններն էլ, այդ նախարարությունն նույնպես ոչինչով չի զբաղվում, ոչինչով, կրկնում եմ, կամ ավելի ճիշտ բացական գործնեությամբ։ Մի օրինակ բերեմ, որտեղ կապված է լի Արցախի հարցի հետ։ Ներողություն, եթե կարելի գազի մասով։ Ամսի 31-ին փաստորեն ավարտվում է ժամկետը, դեկտեմբերի 31-ին։ Ես ստացվում է, այո, Պեսկովը դա է նկատում։ Ես ստացվում է հունվարին նոր հայտնի կլինի որոշումը գազի գինի քանակի։ Բարոյալ իրավիճակ էլ ստեղծվի, կարող է մենք ասենք գազ օգտագործել եւ չիմանանք իշքանենք վճարելու։ Անկամ այդպես։ Իհարկե, եթե բանակցությունները ոչինչ չտվեցին, մենք չենք իմանալու իշքանենք վճարելու կամ ինք պետք է ընդունենք այն թիվը, որը մամուլում կար, որը եթե մամուլին հավատանք, որը հայտնվել էր Հայաստանի իշխանությունների։ Հիմա մի քանի բան շատ կարծ ուզում ասել Արցախի հարցի վերաբերյալ։ Երկրորդ անգամ Փաշինյանը արեց անհեթեթ հայտարարություն։ Երկրորդ անգամ, որ ինքը մինչև հիմա չի բանակցել։ Մի անգամ ես արձագանքել եմ, երբ առաջի անգամ ասեց։ Ուրեմն տեղյակ եմ պահում նրան, պարոն Փաշինյան։ Դուք Արցախի հարցով բանակցում եք մայիսի 8-ից այն պահից, երբ որ դուք դառնաք վարչապետ։ Երկրորդ, արտգործնախարարության խոսնակը, երբ արձագանքեց, ուրեմն Ադրբեջանի արտգործնախարարի հայտարարության, ասեց հետևյալ բառերը. «Մի խանգարեք բանակցային գործընթացին, թե բանակցություններին»։ Այսինքն ընդունեցին, որ ակտիվ բանակցային process է գնում։ Դա ի՞նչ բանակցային process է։ Ուրեմն այդ բանակցային process-ը լրիվ նոր զրոյից բանակցություններ են, այնինչ երազում էր Ադրբեջանը։ Այսինքն Սանկտպետերբուրգի եւ Վիեննայի պայմանավորվածությունները։ Հերթով ասեմ, առաջինը չկան։ Դուշանբեին են հողմանում այս իշխանությունը։ Այո, այո, ասեմ, առաջինը չկա ուրեմն Վիեննայի, Սանկտպետերբուրգի եւ Ժնևի օրակարգը։ Եւ Փաշինյանը հերթով գնալ է, հերթով գնալ է։ Լրացնեմ ձեզ, եւ ասաց, որ Ադրբեջանը երբեք դրանք չի ընդունել։ Պետով ասում էր Ադրբեջանը դա ընդունել է։ Դա եղել է մշտական օրակարգ։ Եթե ընդուներ միանգամից ցած Վենայում այդ հարցը կփակվեր։ Դա եղել է օրակարգ բանակցությունների, այդ օրակարգը կործված է ամբողջապես։ Երկրորդ, զինադատարի հիմքն է կործված 94 եւ 95 թվականի փաստաթղթերը երրակողմ դրանք են կործված եւ դրա փոխարեն զինադատարի հիմք ընդունվում է արդեն երրանախագահողների հայտարարությամբ, ընդունվում է Դուշանբեի վերելակային բանակցություններ, այսինքն այդ ամեն ինչը ինչ որ եղել է սկսած 92 թվականից ամբողջովին դա հիմա չկա եւ կա վերելակային բանակցություններ։ Երրորդ,
Մեր մամուլով շատ են շփոթում մադրիդյան սկզբունքներ, մադրիդյան փաստաթուղթ։ Նախ ասեմ, որ կա մադրիդյան փաստաթուղթ, որը իր մեջ ներառում է 3 միջազգային իրավունքի սկզբունքներ և 6 տարրեր։ Այդ 3 միջազգային իրավունքի 3 սկզբունքները, դրանք Հելսինկյան եզրափակիչ ակտի ուրեմն սկզբունքներն են, եթե չեմ սխալվում, 2-րդ, 4-րդ և 8-րդ, այսինքն ուրեմն ուժի և ուժի սպառնալիքի չկիրառում, տարածքային ամբողջականություն և ուրեմն ժողովուրդների իրավահավասարություն և ինքնորոշման իրավունք։ Հիմա դա էլ չկա, դա էլ գոյություն չունի արդեն, ընդհանրապես սկսվել է զրոյական գործընթաց ամբողջապես Ադրբեջանի դիրքորոշման հունով ընթացող։ Ավելին ասեմ, ես մինչև Մամեդյարովի հայտարարությունը ես դա ասել, որ և որ այս գործընթացը կա, և Մամեդյարովը ուղղակի դա հաստատեց, ինչը ապացուցեց ԱԳՆ խոսնակի հայտարարությունը։ Սա է այն գործընթացը, որ գնում է այսօր և ավելացնել ներերություն։ Պաստորեն շարունակում եք, ացականներ չօգտագործենք սուր։ Ես ներկայացել եմ փաստեր, բացառապես փաստեր և բացառապես փաստարկներ։ Ավելին, ես իշխանությունները մինչև հիմա ընդհանրապես այդ հարցով չեն ասում, ինչ բանաձևով են բանակցում։ Ես կարող եմ ասել, ինչ բանաձևով են բանակցում։ Նախին իշխանությունները բազմիցս հայտարել էր Սերժ Սարգսյանը, Էդուարդ Նալբանդյանը, որ բանաձևը հետևյալն է, տարածքներ կարգավիճակի դիմաց։ Հիմա բանակցումները ընթանում են, տարածքները անվտանգության դիմաց, որտև ոչ, այ, խնդրում եմ այդ սխալը չանենք ձեզ, խաղաղություն և անվտանգություն դրանք լրիվ տարբեր բաներ են, լրիվ տարբեր, ոչ թե խաղաղության դիմաց։ Խաղաղությունը դա խաղաղության պայմանագիր է, որի մեջ ներառում է կարգավիճակը, ոչ անվտանգության դիմաց։ Սա է էապես փոխվել, և երբ ներկայիս իշխանությունները անընդհատ ասում են կարգավիճակ և անվտանգություն, և այս երկու հասկացողությունները իրարից տարանջատում են, սա նշանակում է սկզբից կլինի անվտանգության ինչ-որ երաշխիքներ, դրանից հետո մի օր էլ կխոսենք, ենթադրենք կարգավիճակի մասին, իսկ երբ ասում ես միայն կարգավիճակ, ինչը նախորդ իշխանություն, դրա բաղադրիչներից մեկը և ամենամեծ բաղադրիչը դրա, դա արդեն անվտանգությունն է։ Ադրբեջան ասում է, որ 19 թվին բեկում է մտնելու Արցախի հարցը։ Դա հիմքեր ունի։ Ձեր կանխատեսումը ինչպիսին է դեպքում։ Իմ կանխատեսումը հետևյալն է, որ եթե աշխարհը քաղաքական ինչ-որ շատ մեծ ցնցումներ չլինեն, շատ մեծ ցնցումներ, ապա դա կլինի, որտև այս իշխանությունը տանում է այդ քաղաքականությունը, ասում եմ, զրոյական կետից սկսվել են բանակցություն։ Ուզում եք մի ապացույց էլ բերեմ, որ զրոյականը նախկինը չկա։ Հիշում եք Ադրբեջանը ինչքան հաճախ նույնիկ Ալիևը հիշում էր անվտանգության խորհրդի 4 բանաձևերը։ Իհարկե սխալ էր մեջ բերում, այնտեղ պահանջները մի քանիսն են, ինքը միայն մեջ։ Հիմա նույնիսկ դրա մասին չի խոսում, որտև սկսվել է զրոյից գործընթաց, որը լրիվ ձեռք է տալիս Ադրբեջանին։ Ավելին ասեմ, ես դա չեմ ասի, ինձ հայտնի են նույնիսկ ինչ ընդհանուր գծերով են տանում, ինչ նպատակներ է արվում, իսկ արտգործնախարարությունը մեր այո, այսօր տանում է այդ բանակցությունները և զրո հրապարակայնությունը։ Բայց ինչ են շահելու դրանց, առաջ մենք գիտեինք օրակարգը բանակցությունների, առաջ գիտեինք Հայաստանի դիրքորոշումը, այժմ ոչ մեկը դրանցից մենք չգիտենք, այս իշխանությունների կողմից դա ասված չէ, մենք առավելագույնս ինֆորմացիա ենք ստանում թե Ադրբեջանից, թե մյուս երկրների, ուրեմն պաշտոնական հաղորդագրություններից, ինչպես նաև տարբեր երկրների իշխանությունների մոտ կանգնած փորձագետներից։ Ասում են, որ այ օպերատիվ կապ ենք ստեղծել և տեսեք, թե որքան խաղաղ է իրավիճակը Արցախ-ադրբեջանական սահմանին։ Չուզեցի անդրադառնամ դրան, որտեղ այդ կապը ստեղծվել էր նույն վերելակային դիվանագիտության առաջի օրը, և այդ հարաբերական հանգստությունը Ադրբեջանը արդեն օգտագործել է Նախճևանի սահմանում մի քանի հազար հեկտարի վրա լրացուցիչ, ուրեմն տարածքների վրա մի քանի հազար վերահսկողություն հաստատելով, վերահսկողություն, մեր դիրքերը մնացել են նույնը, նրանց դիրքերը առաջ են եկել, երկրորդ
վերլասնեմ եթե հարցնել ես, անդրադառնամ։ Երկրորդ, Ադրբեջանը այս հրադադարը, Դուշանբեի հրադադարը օգտագործել է, ես դրա ապացույցներն եմ բերել, լուսանկարներն եմ ցույց տվել, որպեսզի Արցախ-Ադրբեջան ուրեմն շփման գծում նոր ամրություններ պատրաստի, մեծ արագությամբ կատարվում են այդ աշխատանքները, որոնք առաջին հերթին այդ ամրությունները ունեն, այդ բլուրները ունեն հարցակողական գնույն։ Ինչ որ ասել է, ստիպած եմ կրկնել, Փաշինյանը, որ դրա 95%-ը եղել է մինչև իր իշխանությունը, ուրեմն դա դա սուտ է, ոչ դիվանագիտորեն ասեմ, լավագույն դեպքում 5-95 հարաբերությունը կա, դրա մասին խոսել եմ, կարող եմ ասել, սկսած մայիսին ինչ մեկ երկու ուրեմն նախարարներ, արտգործնախարար եւ պաշտպանության նախարար գույնը այնտեղ այցելեցին, ոչ դեռ առնվազն 95%-ը տեղի ունեցել այս իշխանության օրոք, ինչի մասին, չեմ ուզում նորից անդրադառնալ, մի շարք անհեթեթ հայտարարություններով հանդես է եկել պաշտպանության նախարարությունը։ Կրկնում եմ, ամենայն պատասխանատվությամբ Նիկոլ Փաշինյանի օրոք ոչ միայն մենք մեծ քանակությամբ դիրքեր ենք կորցրել, ոչ թե դիրքեր ենք կորցրել, այլ թույլատրել ենք հակառակորդի դիրքերի առաջ գալը, մի քանի հազար հեկտար վերահսկողություն սահմանել ենք թույլատրել Ադրբեջանին, և այդ Դուշանբեյան հրադադարի արդյունքում բոլոր այդ դիրքերը ապահովել են իրենց բոլոր ինֆրակառուցվածքներով, ճանապարհներով եւ ամենջով։ Սա է դրագինը եւ դա շարունակվում է։ Ուրիշ բան, տեսեք, ախր ամենահետաքրքիրն է, որ այս հարցերի վրա վետո է դրված։ Չեն քննարկում այս հարցերը։ Չեն քննարկում ոչ իշխանության մաս հանդիսացող հասարակական կազմակերպությունները, ոչ իշխանության մաս դարած փորձագետները, ընդհանրապես սա չի քննարկվում։ Բայց այս ամենը շատ մանրամասն քննարկվում է ունենալու փաստորեն։ Այս ամենը մանրամասն քննարկվում է արտասահմանյան մամուլում եւ ոչ միայն ադրբեջանական։ Սա է իրականությունը։ Պարոն Շանազան, բարդ տարի է ստացվում փաստորեն 2019-ին, եթե կարելի է ձեր ամփոփ խոսքը, ինչ տարի է մեզ սպասում, ինչ զարգացումներ են մեզ սպասում եւ ինչ պետք է անենք դրանք դիմագրավելու համար, դրանց դիմագրավելու համար։ Դրանց ժամով էլ արգրամելու համար օր առաջ պետք է ազատվել այս իշխանությունից, Հայաստանի, որը իշխանություն է կարգվել ամբողջ կողմից, ոչ թե քաղաքացիների։ Եկեք միանալ ասեմ, անընդհատ հայտարարում են, որ Ղարաբաղը կողմ պետք է դառնա։ Այստեղ գաղափար չունեն, դա ինչպես պետք է անել, դա հայտարարություններով չի լինում։ Ասում են, մեր օրակարգում դա կա, մեր օրակարգում Վիեննայի ուրեմն այդ հարցերը կան, այդ ձեր օրակարգը մենակ ձեր սեղանին է, դրանք չկան բանակցային օրակարգում։ Երկրորդ, ես գտնում եմ, որ այստեղ պետք է ոչ միայն Հայաստանի եւ Արցախի, այլեւ որ Սփյուռքի հսկայական ուրեմն ջանքերի կիրառում, այդ մասին ես կխոսեմ, եւ ինչքան հասկացա, քանի որ արդեն ավարտում ենք, գիտեք, ես ուզեմ իշխանությունների նոր տարում մաղթել մի քանի բան իշխանություններին։ Այո, հենց իշխանությունների, որտեվ ես ուղերձով դեռ Հանձերս կգամ ամանորյա։ Իշխանություններին ուզում եմ նոր տարում մաղթել ազնվություն, բարոյականություն, մտածելու ունակություն եւ գիտելիքներ, մնացած ամեն ինչ իրենք ունեն։ Շնորհակալ եմ, պարոն Շանազարյան։ Այսօր իմ հյուրը քաղաքական գործիչ Դավիթ Շահնազարյանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք։